սկսել իրենց զայնույթը նախկինում ու դատված զայնույթը անպայման նախկին բարձրաձայնում են իրենցին հուսակցություն անպայման վերադառնում է նախկինում մեր երկրում ունեցած երևույթներին, արադավոր երևույթներին, այդպես Թուրքիային շերտով թե ներդրումներ են արել պարբերաբար երկար տարիների կապ են ունեցել իշխանությունների հետ և գումարներ են հատկացրել պարտադիր դժգոհում են անարդով, որ իրենք երբեք արդեն, երբեք չեն իմացել իրենց գումարները ուր են գնում, և դա այդ համար մեծ խնդիր, բայց քանի որ հայրենիքից չէին կարող կտրվել, և նույն է դժգոհությամբ շարունակել են գումարներ հատկացրել, եղել են շատ մեծ թիվ է կազմում մարդիկ, ովքեր դադարեցրել են անհասարակ, և հիմա մեզ հանդիպան ժամանակ ասում են, այ հիմա արդեն կսկսենք նորից օգնել. Մի խոսքով այսպեսի դավարպես քննարկումներ են գնում, ոնց որ դեռ չի պարգվել մարդկանց մեջ այդ փոփոխությունը, այդ ուրախությունը, որ ազատվեցին իմ արատահոր երևույթներից, այդ հույսի շեշտադրում այն իմաստով, որ չենք սխալվում, որ սխալվում երբեք չենք բռնի, այ հիմնական կրկնվող յուրաքանչյուր համայնքում, ընդ որում պետք է ասեմ, որ համայնքները շատ տարբեր են, իրավիճակները շատ տարբեր են, մարդկանց շերտերը, որ ես հանդիպում եմ, շատ տարբեր են, ես հանդիպում եմ ինչպես համայնքների ղեկավար, կազմի կազմակերպությունների, ուսախցուների, ղեկավարների, եկեղեցու ղեկավարների, այնպես էլ ուղղակի սովորական մեր քաղաքացիների հայրենակիցների հետ, բայց բոլորի մոտեցումը և Հայաստանում տեղ ունեցած փոփոխությունը և մինչև փոփոխությունները Հայաստանում տեղ ունեցած երևույթներին և հույսը ապագայի նկատմամբ, այդ բոլոր շերտերին է նույնն է, նույնիսկ իրենց ձևակերպումներն են նույնը, ինչի ես երբ արդեն գիտակցեցի 1, 2, 3, 4, արդեն տեսա շատ զարմացել է, այնքան յուրախացել է, որտեղ դա միասնականության այնպիսի զգացողություն է հաղորդում, երբ որ տեսնում ես, որ շատ հարուստ հայը ունի բացառապես նույն զգացմունքները Հայաստանի նկատմամբ, տեղ ունեցած փոփոխությունների և ապագայի նկատմամբ, ինչ դեռ շատ վատ սոցիալական վիճակում գտնվող հայը և այլն և այսպես շարունակ։ Հարցերի մեջ կարելի է միայն առանձնացնել այն, որ ուզում ենք վերադառնալ ինչպես վերադառնալ ինչով օգնենք, թեև դրան զուգահեռ շատ հաճախ, շատ մեծ մարդիկ ուղղակի հայտնում էին, որ արդեն